Ուզենայի պարոն Միրոմյան, դուք ինքներդ պարզաբանեք, քանի որ մենք խոսում ենք հաճախ գիտելիքային տնտեսության մասին, Հայաստանի Հանրապետությունում գիտության զարգացման հետ կապված, բայց դրա հետ կապված նպաստավոր որևիցե պայմաններ եւ նախադրյալներ չկան։ Որպես գործադիր մարմնի ներկայացուցիչ կուզենամ ձեր մոտեցումները խոսեք։ Ընդհանրապես անցած շաբաթ 4-օրյա նիստերի ժամանակահատվածում նաեւ հարց բարձրացրեցի կառավարության առջեւ, որը որ հորդորեցին գրավոր տեսքով ներկայացնեմ, դեռևս պատասխանը չեմ ստացել եւ մոտեցումների հետ կապված եւս ուզում եմ ներկայացնել։ Խոսքս գնում է այն մեր երկրի քաղաքացիների, ովքեր նախընտրում են ավիատոմսեր գնել նույն հարևան Վրաստանից, Թիֆլիսից մեկնել այլ երկրներ, ի՞նչն է խնդիրը Հայաստանի Հանրապետությունում հարկային մարմինների առհասարակ տնտեսական գրավչությունը այն մակարդակի վրա է, որ Հայաստանի Հանրապետությունում ցանկություն չեն հայտում նման կազմակերպություններ իրենց գործունեությունը ծավալեն, որպեսզի ավելի մատչելի լինի եւ մեր երկրի քաղաքացիները կարողանան ավելի մատչելի ձևով օգտվեն նաեւ այս ծառայություններից։ Խնդիրները մի շարք են, ինչի մասին կարելի է շատ երկար խոսել։ Նաեւ ուզում եմ ներկայացնել ձեզ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունում եւ խմբակցությունում բնականաբար կարևորում են այս գործընթացը, եւ մեր կողմից, թե պատգամավորների կողմից, պրոֆեսոր պարոն Մելքումյանի, Տիկին Զորաբյանի, խմբակցության այլ պատգամավորների կողմից, մենք ներկայացնելու ենք մի քանի տասնյակ առաջարկություններ, քանի որ երեք նաեւ խոսքը գնում էր առաջարկությունների մասով, միասին աշխատելու մասով, մենք որովիցե խնդիր չենք տեսնում, մենք խնդիրը այլ հարթության մեջ ենք տեսնում։ Մեր համար կարևոր է, որ իրոք Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից ներկայացված առաջարկությունները ընկալելի լինեն, տեսանելի են բնականաբար, բայց նաև ընկալելի եւ ընդունելի լինեն։ Այս մոտեցումն է, որ մեր համար որպես տեղաշարժ կարձանագրվի։ Եվ այս ամեն ինչը ամփոփելով պետք է մի բան ասեմ, նաև երեկվա մեր քննարկման հետ կապված։ Միթե ընկալելի եւ հասկանալի չի իմ կամ մեր խմբակցության մոտեցումները։ Այդքան մեծ քիթ ունեք, քտածակ չունեք, որ հասկանաք ինչ ա մեր ասածը։ Շնորհակալություն։